Հանրապետության վերապոխություն ունից հետո նկատեցին 2018 թվականին ազգային անվտանգության ծառայությունը կրկին Գագիկ Խաչատրյանին այսպես հրավիրել էր ազգային անվտանգության, ամեն դեպքում ամուլում նման հրապարակում եղավ, բայց հեղափոխությունից հետո նկատեցինք, որ ըստ էության իրավապահ մարմինները կարծիքով չեն հապաղել նախկին պաշտոնատար անձնացածով, այսինքն նաև Գագիկ Խաչատրյանին կոնկրետ գործողություններ իրականացրել, ինչու հեղափոխությունից այսքան տարիներ անց իր պաշտոնավարման մասին նոր իրավապահ մարմինները հիշեց ու որոշեց Գագիկ Խաչատրյանին բերման ենթարկել։ Ես ամբողջ իրավապահ համակարգի անդամ եմ, խոսեմ ազգային անվտանգության ծառայության անունից։ Ազգային անվտանգության ծառայությունը շատ ներողություն պատվերով այս կամ այն անձին կամ ցանկություններով որևէ դեպքում չի ձերբակալում կամ գործողություններ չի իրականացնում։ Կատարվել է մեծ ծանոթի աշխատանք, հավաքվել են ապացույցներ, որոնց համակցությունը այսօր մեզ թույլ է տվել իրականացնել այդ գործողությունները։ Եթե մենք չունենանք ապացույցներ և չկատարենք մեր աշխատանքը, մենք որևէ կերպ իրավունք չունենք ցանկացած անձի, անկախ նրանից կա նախկին պաշտոնատար անձը, գործող պաշտոնատար անձը, մենք իրավունք չունենք ապացույցների բացակայության դեպքում մարդուն բերման ենթարկել կամ այլ գործողություններ կատարել։ Մեր կատարված աշխատանքը այսօր է եկել այն հանդերձանին, երբ կարող ենք այսօր գրավել բերման ենթարկել պարոն Խաչատրյանին։ Իսկ մտավախություն չունեք, որ պարոն Խաչատրյանը մինչ խոզարկությունը նա ծալցվել է, հարցը խնդրել է միկրոֆոնը քիչ ասեք, ներքո հարցերով փոխվեցա։ Իսկ մտավախություն չունեք այսքան ժամանակ անց Գագիկ Խաչատրյանը հասցրած լինի, չգիտեմ, ապացույցները կամ որոշակի գործողություն, որտեղ փորձ ցույց տվել նախին ապացույցների համակցությունը, այսօր ունեցած ապացույցների համակցությունը ես ինք է տվել կատարել այսօրվա մեր միլիոնավոր դոլարների մասին։ Իսկ նրա մերձավոր շրջապատն ո՞վ է։ Անուններ կասեք։ Մի հոգեանը կարող եմ ասել, Կարեն Խաչատրյան, ով Պեկում եղել է, եթե չեմ սխալվում, ներքին իր ազգականն է, չէ՞, պանուն։ Այո։ Որ թվականներին է վերաբերվում։ Պաշտոնավարման ընթացքի մասին։ Պարոն Վանեցյան, իսկ այդ Կարեն Խաչատրյանը ի՞նչ կարգավիճակ ունի, արդյոք նա էլ պետք է բերման ենթարկվի։ Նա էլ է բերման ենթարկվելու, կարգավիճակը քննչական դեպարտամենտում, արդեն բերման ենթարկված բոլոր անձանց կարգավիճակը քննիչները կորոշեն։ Մամուլը գրել է, որ այսօր մինչև օրվա ավարտին, ես կարծում եմ, մեր անվտանգության մամուլի ծառայությունը հանդես կգա հայտարարության և կտեղեկացնի հարությանը բոլոր մանրամասների։ Իսկ նրա որդիները, որտեղ բազմիցս եղել են հրապարակումներ, այս պահին որդիների վերաբերյալ այս պահին որևէ գործողություն չեն իրականացրել և այս պահին որևէ հիմք և ապացույց չունենք։ Պարոն Վանեցյան, որ կառույցներում է արվել նրանց պատկանող բիզնես կառույցները, ինչ կա։ Հին կողմից զբաղեցրած հիմնարկներում, պաշտոններ, որտեղ զբաղեցրել այդ հիմնարկներում, ինչպես նաև բիզնես կառույցներում, որոնք կապնված էին այս կամ այն կերպ պարոն Խաչատրյանին։ Երևանում գտնվող և Հայաստանում։ Հավանեցել իսկ կարգավիճակը կարգավիճակը բերման ենթարկելուց հետո քննիչները մեղադրանքը 72 ժամվա ընթացքում է լինում, այսինքն բերման ենթարկելուց հետո քննիչները 72 ժամ կձերբակալվի ոչ կորոշ են այս պահին ես նոր դերեկացավոր ծաղկածորի ամենազուգակցությունը ավարտվում և ծաղկածորից կժամանեմ Երևան, կդրան քննչական դեպարտամենտ, որից հետո որոշենք դասի շնորհակալություն։ Քանի որ ավարտվելա չգիտեք ինչ են արդիրավել ծաղկածորի միջով։
Այսպես ինչ-որ ժամանակ